Hello, darling. This is Lewis. Darling, it's so nice to have you back where you belong. Buddy Nichols. Բարի երեկո, ուրախ ենք ձեզ տեսնել այստեղ։ Եվ այսպես ես, Գարիկը եւ Զարան ուզում ենք ձեզ ներկայացնել հետեւյալ համարը։ Հանդիպում ջազ սրճարանում։ Astus Deus, me passada coração mas é. Coração nunca gente bata. Ah, meus Deus. Let's begin. Ah, tudo bem. Tudo bem. Привет. Лай, привет. Կներես որոշացա, դե գիտես քաղաքը խցանումներ ավան։ Ոչինչ։ Պատվիրել ես ինչ որ բան։ Ոչ մի բան չեմ պատվիրել, ես այսպես։ Ես պատվիրել, ուրախ մատուցողը։ Մատուցիչկա։ Աֆիցան։ Բեբեն։ Մեզ ինչ ես խմում։ Բարև ձեզ, կոնյակ ունեք։ Ահա, մեզ երկու հատ կոնյակ, մեկ էլ մրգային ասորձ է։ Շնորհակալ եմ։ Ես վաղուց այդ մանգալիս ես առիթը, որ քեզ ասեմ, որ ես քո հանդեպ։ Ես դեր դպրոցից երևի հիշում ես, որ անընդհատ ուզում էի քո կողքը նստեի։ Այդ ժամանակ ես համարձակություն չունեի, հիմա նոր իմեջ գտել եմ այդ համարձակությունը ու ուզում եմ ասեմ, որ ես քեզ Սուկա ջենջի կորասուն չատա բոնսի։ Եթե պորտական քեզ հրավիրում ասես չնաշխարիք մի հատ տեղ, այդ ինքն նշանակում է, որ ինքը քեզ ուզում է։ Ահ, ահ, այ, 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 այ։ Ոտքիս թելը կդրվա, ինչ էի ուզում ասում։ Սերը դաժան է եւ անհավասար։ Լավ ռոմանտիկ երաժշտություն է։ Արի տանգո պարենք, համե ականջիդ կասեմ, ինչ որ ուզում եի ասել։ Какая осень была гиря, кидает листья по запонетку, а я кричу, кричу к штырям, чтобы тянет языка, а не телегнейка. Ау, ты мой брат, маму прости, Սովը կարսուն մեկ թվիշ։ Ոպշմ ես կեզ շայնո, պեյնո, այ, այ, այ։ Ես կեզ յո։ Я люблю тебя. Я люблю тебя. Բայց ես անգլերեն չեմ հասկանում։ Ախր էդ իմ ասածը նշանակում է ուղղակի, որ ես քեզ Ջո, բինջի։ Ալա ոչինչ չեմ ասելու, կետո կտենանք իրար կխոսանք։ Սպասում եմ քեզ այդ խաղադուսը։ Մի գնա։ Չէ գողի։ Մի գնա։ Խուր եք երևի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք, լավ եք։ Ես մի հարց ունեմ, ճիշտ ասած անձնական է այդ հարցը։ Դուք հավատում եք, որ կա սեր առաջին հայացքից։ Դե ես իմ չգիտեմ։ Ես իմ չէ, ես վստահ եմ, որ կա սեր առաջին հայացքից, ես ավելին ասեմ, ես ձեզ շատ շատ Աբրմենա
σωρό σου με νομπά.